Զինվորական ծառայության անցնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 4-րդ հոդվածում սահմանված է կամավոր հիմունքներով զինվորական ծառայության ներգրավելու իրավական կարգավորումը որպես պայմանագրային զինծառայող ձևակերպվելով։ Պայմանագրային զինվորական ծառայություն է համարվում զինված ուժերում և այս զորքերում կամավոր հիմունքներով զինվորական ծառայություն անցնող շարքային, ենթասպայական, սպայական կազմի, այդ թվում ռազմաուսումնական հաստատություններ կամ համապատասխան սպայական կամ սերժանտական դասընթացներ ավարտած և կանանց զինվորական ծառայությունը։ Պայմանագիր չի կարող կնքվել պահեստազորից պայմանագրային զինվորական ծառայության անցնելու ցանկություն հայտնած այն քաղաքացիների հետ, որոնց նկատմամբ կատարվում է հետաքննություն, նախաքննություն, դատական քննություն, ովքեր դատապարտվել են հանցագործություն կատարելու համար և դատվածությունը սահմանված կարգով հանված կամ մարված չէ, կամ առողջական վիճակի պատճառով պիտանի չեն զինվորական ծառայության համար։ Ավելինք, որ պայմանագիր չի կարող կնքվել նաև այն քաղաքացիների հետ, ովքեր օրենքի խախտումով չեն անցել պարտադիր զինվորական ծառայություն։